Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես առաջին հերթին ձեզ եմ ուզում շնորհակալություն հայտնել այս կարևոր առաքելությունը ինձ վստահելու համար։ Վստահեցնում եմ, որ ուժերիս և գիտելիքներիս ներածին չափով լծվելու եմ թե արդեն եղած ձեր կողմից նշված, պարոն Մկրտչյանի կողմից նշված, արդեն ընդունված ռազմավարությունների և կառավարության ծրագրի իրականացմանը, և թե իհարկե գործընկերների հետ քննարկումների արդյունքում դրանք փորձելու ենք լավարկել, միգուցե նոր բարեփոխումներ նախաձեռնել, ինչը կարծում եմ բնական է։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել թիմին և պարոն Մկրտչյանին կատարված ահռելի աշխատանքի համար։ Այո, ոլորտը իմ համար բնականորեն հոգեհարազատ է եղել և ես հաճախ նաև քննարկումներ եմ ունեցել, նաև այնպիսի փաստաթղթերի վերաբերյալ, որ կառավարությունն է ընդունում և օրենքի մակարդակ չէ, որտեղ կարծել եմ, որ կարող եմ ինչ-որ ձևով օգտակար լինել, և դրանցից շատերը ըստ էության ինձ գոնե հիմնական մասերով արդեն ծանոթ են ինձ, թեև քիչ ժամանակ պետք լինի ավելի խորանալու համար։ Իհարկե բոլոր բարեփոխումները շարունակելու ենք և արդեն թեմայի մեջ խորանալուց հետո նաև ձեր առաջնորդությամբ, փոխվարչապետերի, մյուս գործընկերների հետ կտեսնենք արդյունքները։ Նաև պետք է իհարկե հաշվի առնենք, որ մենք գործ ունենք մեր ըստ էության հասարակության ամենախոցելի խավերի հետ, որոնց պետք է մեր ուշադրությունը և հոգատարությունը անդադար ցույց տանք։ Եվ վերջում ուզում եմ նորից շեշտել, որ ամբողջությամբ կիսում եմ թե նախարարության անվանման և թե մեր կառավարության որդեգրած քաղաքականությունը հենց 18 թվականից, երբ որ մենք անդադար շեշտ ենք դնում անձի ջանքի վրա, անձի անհատական ջանքի, անհատական վերափոխման և աշխատանքի միջոցով բարեկեցություն և հարստություն գեներացնելու վրա, չմոռանալով իհարկե, որ կան քաղաքացիներ, որոնց անհրաժեշտ է նախ որոշակի աջակցություն, որպեսզի նա հասնի այդ կետին, և իհարկե կլինեն քաղաքացիներ, որոնք դա չեն կարողանա անել և պետք է մնան պետության հոգածության ներքո։ Շնորհակալություն ևս մեկ անգամ, պարոն Մկրտչյանին մաղթում եմ նաև հաջողություններ իր նոր ոչ պակաս կարևոր առաքելության մեջ մեր երկրի համար այս բախտորոշ ժամանակաշրջանում։ Մենք կշարունակենք իհարկե լավ գործընկերներ մնալ և կապի մեջ կլինենք նաև որպես ավելի փորձառու այս ոլորտում գործընկերոջ հետ, և որպեսզի նաև այդ շարունակականությունը լավ ապահովենք։ Շնորհակալություն։